հավատ ունի, ինքը պետք է հայտարարի, որ գործերը հարուցել է, միատ էլ չնայած մենք չենք ուզում, բայց որոշել է ձերբակալել ոստիկաններին, բայց մենք չենք ուզում, սա է իրականությունը, բայց ժողովուրդ ջան, եթե դա չլինի, մենք բոլորս հասկանում ենք, չէ ինչի ատենց, դա չի լինի, եթե չլինի, կարող է մեզ զարմացնումը, որտեղ մենք դեռ չենք ապրում, առանց Նիկոլ Հայաստանում, որտեղ սա ժողովրդավարություն չի, սա կլասիկ բռնապետություն, ու մենք այդ բռնապետությունից վախեցողը չենք, նահանջողը չենք, ժողովուրդ ջան, բռունցքներս բարձր, պայքար, պայքար, Ուզեն-չուզեն, առանց Նիկոլ Հայաստան լինելու է, առանց Նիկոլ Հայաստան!